Ես գործը բացահայտվի ամբողջական դատարանի դահլիճում ես կարծում եմ։ Ավելի շուտ գործի բացահայտման այն իրականությունը, որ մենք գիտենք եւ ներկայացնում ենք հանրությանը, ավելի շուտ խոսել այդ մասին որպես բացահայտում, ես կարծում եմ ժամանակավոր է։ Մի հարց եմ, պան Հակոբյան, Ռուբեն Հարապետյանը առ այս հարցաքննության ժամանակ հերքում է իր մասնակցությունը, դուք նշում եք, որ ծեծի հետևում ինքնակառունած կամ պատվիրատուն, ինքը ինչ է նշում։ Դուք նորից ուզում եք, որ մենք նախաքննական գաղտնիք բացահայտենք։ Ռուբեն Հարապետյանի ՎԿ-ի տված ցուցմունքները, դրանք նախաքննական գաղտնիքներ են։ Ես ուղղակի խնդրում եմ, հիմա դուք լրագրողական ճկունությունը ձեր կփորձեք գործադրել, բայց ես էլ ճկուն իրավապահ եմ։ Մի անընդհատ մենք վախենալու որևէ բան չունենք, բայց քանի որ նախաքննության ու հանցագործության բացահայտման արդարադատության շահերից բխում եմ այդ չբացահայտել այդ նախաքննական օրենքը, ինչի համար սահմանել նախաքննական գաղտնիք, որտեղ այսօրվա մեր ասած ցանկացած բառը կարող է վնասի նախաքննության ընթացքին, արդարադատության կայացմանը։ Այդ պատճառով մենք նորից ասում ենք, ձեռնպահ կմնանք Ռուբեն Հայրապետյանի տված ցուցմունքները, որին մենք տեղյակ ենք, որովհետև առերեսման ժամանակատվել, ինչպես նաև Սմբատ Հակոբյանի տված ցուցմունքները, մենք ուղղակի չենք այդ դրանց մասին չենք խոսում։ Կներեք, բայց մենք մանրամասն էլ պետք չէ, գոնե ընդհանուր դրույթները չեք կարող նշել։ Ընդհանուր դրույթները իհարկե կնշենք։ Ռուբեն Հայրապետյանը առերեսման ժամանակ պնդում է, որ իմ հայտարարությունները նախկինում սկսած սեպտեմբերի 21-ից հետո եւ դրան առաջ նախորդած, ասենք, մեր հեռախոսազրույցը սպահոտ մատնություններ են, սուտ մատնություններ են, հա, որ հետ իհարկե մենք համաձայն չենք եղել, մենք ընդել ենք մեր նախկինում ասածները, որի մասին ձեզ համրությանը եւ ձեզ բոլոր դրատական միջոցներ տեղեկ ենք պահել, որ ես ընդել եմ իմ նախկին հայտարարությունները եւ ուզում եմ այստեղ այս պարագայում անդադադան մի խնդրի եւ դրանով մեր երեկվա առերեսման այդ պրոցեսը հարցերը ինձ կթվում է ավելին, ինչպես ասաց պարոն Արմենը, մենք ավելացնելու որևէ բան չունենք այս պայմանությամբ, ունենք, բայց ասենք զուտ նախաքննական պրոցեսի այդ բանը ապահովելու համար չենք կարող հիմա ասենք որոշ բաներ կամ իհարկե լիքը բան կա բացահայտելու, որ ընթացքում բոլորը տեղյակ ունենք, հիմա այս պարագայում մենք չենք կարող դա բացահայտել։ Խնդիրը հետևյալն է, նախ հանրությանը ինչ-որ ձևով և նաև իհարկե ձեր մասնակցությամբ չեմ բացառում դա, այսինքն փաստ է դա, հանրությանը բան ապատեղեկատվություն տարածել, որ բանը սա կենցաղային խնդիրների հետ կապված վեճա, որը իրականում վերահացվել բանի գզբրտոցի, որտեղ որ մարդիկ են ծեծվել, կոնկրետ ասենք իմ անձի հետ կապված, հա։ Մենք ես եւ իմ ընկերները բացառացինք, որ նամանտի բան չկա, եւ նաեւ պնդեցինք, որ եթե կամ մեկը իրենց շրջապատից, որի հետ մենք իրենց բարերով ասած տալու առնելու բան ունենք, թող բարձրացան հայտարարի այդ մասին, որտեղ մենք բարձրացան ես ինքս որպես դուժող հայտարարում եմ, որ նամանտի բան չկա, ես իրենց շրջապատից որևէ մեկի տալու առնելու կենցաղային խնդիրներ, հատկապես անձնական թշնամական հարաբերություններ որևէ մեկի հետ չեմ ունեցել, իհարկե հատկապես իրենց շրջապատից։ Եվ եթե կամ մեկը, որը փաստում է իրենց ասածը, որ սա կենցաղային հողի վրա կատարված դեպք է, թող բարձրացնի այդ մասին։ Հաջորդ փուլում իրենք փորձում են բերել նրան, որ բանը կուլիսներում խոսում են, որ իբր ես Հանրապետության գործող նախագահ Սերժ Սարգսյանի հասցեին անվայելուչ հայտարարություններ եմ արել, հայտարարություն չեմ արել, այսինքն իհարկե դա չեն կարող իրանք ապացուցեն, որովհետև ես եւ իմ տեսակի իմ ընկերները բնութով են մարդիկ ենք, որոնք որ երբեք որևէ մեկի հետևից անձնական բնույթի հայտարարություններ չեն տանում, որ խնդիրը վերաբերում է զուտ քաղաքական դաշտին։ Հիմա ես ամենայն պատասխանությամբ հայտարարում, եթե կա որևէ մեկը, որի ներկայությամբ ես Հանրապետության գործող նախագահի կամ որևէ պաշտոնատար անձի կամ իրանց շրջակայքում ներառված որևէ մեկին, ասել ուղղակի ասում եմ, անվայելուչ արտահայտություն եմ արել կամ հայտարարություն եմ արել, թող բարձրաթիռ ասի ես ինչ օր, ես ինչ ժամին, ես այստեղ ես ինչ բան եմ ասել դու։ Ես ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, որևէ անգամ
ոչ թե վախենալու կամ ինչ որ խնդիր ունեմ, ես այդպես մեկին բան եմ ասում, ուղղակի եմ ասում, հիմա այս ուղղակի հայտարարում եմ, որ հատկապես հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, հատկապես նրա շրջակայքում կանգնած որևէ մեկին, ես անվայելուց արտահայտություն չեմ արել, եթե վեճ եմ պատրաստվում անեմ, իմ խնդիրը զուտ քաղաքական է, իմ խնդիրը զուտ ազգային է, խնդիրս կապված է հայ ժողովրդի եւ մեր վաղվա օրվա հետ կապված, ու մինչեւ էլ պայքարել եմ դրա համար, առանց հայանքների, առանց անվայելուց հայտարարությունների։ Հարցեր ունեք։ Կարիա։ Իհարկե։ Պարոն Հակոբյան, նախորդ անգամ ասացիք, որ հանդիպում եք, եթե իհարկե Ռուբեն Հայրապետյանը կամենա, դուք պատրաստ եք նրա հետ հանդիպել, նա դուք հանդիպում ունեցաք ձեր հեռախոսազրույցների վերջնականների հետ կապված եւ այլն։